Մեր թշնամիները սոված գիշատիչների պես են, եւ նրանց ախորժակը չափ ու սահման չունի։ Նրանք որքան հնարավոր է փորձելու են այս առիթից օգտվել եւ իրենց գերակայությունը հաստատել մեր ազգի ու հայրենիքի նկատմամբ։ Նրանք մեր հանդեպ ուզում են անել այն, ինչ մենք պետք է անենք նրանց նկատմամբ 30 տարի առաջ, երբ Արցախյան ազատագրական պատերազմում ռազմական հաղթանակ տարանք։ Նրանք լավ իմանում են, որ իրենց ոսկե հնարավորությունը չպետք է բաց թողնեն։ Այդ իսկ պատճառով նրանց կողմից հնչեցրած սպառնալիքները միայն սաստկանալու են ու ավելի հաճախ են դառնալու։ Շատ անգամ ենք լսել այն հայտնի ասացվածքը. «Եթե խաղաղություն ես ուզում, պատրաստվիր պատերազմի»։ Եվ պատմությունը մեզ բազմիցս ցույց է տվել, որ այս օրենքը այնքան կայուն ու ճշմարիտ է, որքան գրավիտացիայի օրենքը։ Բոլորս սա լսել ենք եւ հասկացել ենք կարեւորությունը, բայց շատերս չենք մտածել, որ հակառակն էլ է գործում։ Եթե պատերազմ ես ուզում, պատրաստվիր խաղաղության։ Եվ հենց այս քաղաքականությունն է վարում մեր ներկայիս կառավարությունը, որը մեր երկրին միայն վնաս է բերելու։